Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը գոհունակությամբ արձանագրում է, որ ԵԱԿ-ը Միսկի խմբի համանախագահող երկրները հստակ գնահատական են տվել Լեռնային Ղարաբաղում իրադրության վերջին սրմանը, փաստելով, որ այն հետևանք է ադրբեջանական զորքերի շարժի։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտարել է, թե բանակային ստորաբաժանումները հետ քաշելու կոչ է եղել ադրբեջանական կողմին։ Մարտի 27-ին էլ ՌԴ Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն է տարածել, թե ադրբեջանական կողմնի ստորաբաժանումները դուրս է բերել Լեռնային Ղարաբաղի փառուխ բնակավայրի հատվածից։ Այդուհանդերձ ստիպված են կարձանագրել, որ ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի պատասխանատվության գոտի շարունակվում է, ինչ արտահայտված է կից ներկայացված քարտեզներում։ Ակնկալում ենք, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմը կոնկրետ միջոցներ կձեռնարկի ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը խաղաղապահների պատասխանատվության գոտի դադարեցնելու և ադրբեջանի զինված ուժերը դուրս բերելու համար, նշված է ԱԳՆ-ի հայտարարության մեջ։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավարության դատարանը մարտի 28-ին հրապարակեց Գորիս համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանի գործով վճիռը։ Դատարանն Արուշանյանին անմեղ ճանաչեց։ Մեկ այլ գործով Արուշ Արուշանյանը մեղավոր ճանաչվեց քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով և որպես պատիժ նշանակվեց տեղական ինքնակառավարման մարմիններում ղեկավարի պաշտոնից զրկվելը 5 տարի ժամկետով։ Դատարանը որոշում կայացրեց Արուշ Արուշանյանի նկատմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկատարել և սահմանել փորձաշրջան 1 տարի 6 ամիս ժամկետով։ Արուշանյանի նկատմամբ որպես խափանման միջոց ոչ կիրառվեց չհեռանալու մասին ստորագրությունը և վերջինս անհապաղ ազատ արձակվեց դատարանի դահլիճից։ Արմենիա 24-ի տեղեկություններով, չնայած Գագիկ Ծառուկյանի կողմից Հիսուս Քրիստոսի արձանը կառուցելու մտադրության նկատմամբ հայ առաքելական եկեղեցու և Գերագույն Հոգևոր խորհրդի հայտնած բացասական դիրքորոշմանը, Ծառուկյանը մտադիր չէ հրաժարվել արձանի կառուցման ծրագիրն իրականացնելուց։ Ծառուկյանի շրջապատի ներկայացուցիչները հայտարարում են, որ հայ առաքելական եկեղեցու կարծիքը զուտ խորհրդատվական նշանակություն ունեն, բայց դա չի կարող իրավական կամ քաղաքաշինական խոչընդոտ լինել արձանի կառուցման համար, այնպես որ հետաքրքիր իրադարձությունները դեռ արջևում են։ Բազմաթիվ միջազգային կառույցներ, այդ թվում Արժույթի միջազգային հիմնադրամը, հայտարարում են հնարավոր պարենային ճգնաժամի և նույնիսկ սովի հավանականության մասին։ Ռուսաստանն արգելել է իր երկրի ցորենի և մյուս հացահատիկային կուլտուրաների արտանումը, իսկ Ուկրաինայում պատերազմ է և դաշտերի մեծ մասը մնացել է անմշակ։ Հայաստանի պարենային անվտանգությունը մեծ չափով կախված է սննդամթերքի, ցորենի և կերային կուլտուրաների անխափան ներմուծումից։ Արմենիա 24-ի փոխանցմամբ, չնայած այս մարտահրավերներին, Հայաստանի էկոնոմիկայի նախարարությունը փոխանակ զբաղվելու Հայաստանում ցորենի և կերային կուլտուրաների արտադրության խրախուսմամբ, այդ թվում դիզվարելիքի և պարարտանյութերի սուբսիդավորման միջոցով զբաղված է ինչ-որ անհասկանալի ծրագրերի հովանավորմամբ։ Ժողովրդական ասացվածքն ասում է, ինչ ցանես այն կհնձես, քանի որ հիմա ոչինչ չի ցանվում, աշնանը ոչինչ էլ չի հնձվի։ Մեծ յոթնյակի անդամ երկրների էներգետիկայի նախարները մերժում են ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի պահանջն առայն, որ ոչ բարեկամական երկրները ռուսական գազի համար վճարեն ռուբլով։ Այս մասին իր գործընկերների հետ բանակցությունից հետո հայտնել է Գերմանիայի փոխկանցլեր, էկոնոմիկայի և կլիմայի հարցերով նախարար Ռոբերտ Հաբեկը։ Մեծ յոթնյակի բոլոր նախարները համաձայնել են, որ սա գործող պայմանագրերի միակողման և բացահայտ խախտում է, ասել է Հաբեկը։ Կանադայի հավաքականն այսօր դարձավ 2022 թվականի աշխարհի առաջնության 20-րդ մասնակիցն, ավելի վաղ աշխարհի առաջնության ուղեգիրային ձեռք բերել Գերմանիան, Բելգիան, Դանիան, Բրազիլիան, Ֆրանսիան, Խորվաթիան, Իսպանիան, Սերբիան, Անգլիան, Շվեյցարիան, Նիդերլանդներն, Արգենտինան, Իրանը, Հարավային Կորեան, Ճապոնիան, Սաուդյան Արաբիան, Ուրուգվայը և Էկվադորը։ Այս թիմերին կմիանա Քաթարը ևս, որը որպես կազմակերպիչ երկիր կմասնակցի խմբային փուլին։